Ձեռքբերովի իմունային անբավարարության համախտանիշն ինֆեկցիոն հիվանդություն է, պայմանավորված մարդու իմունային անբավարարության վիրուսով։ Դեկտեմբերի 1-ը ՄԻԱՎ ՁԻԱՀի դեմ պայքարի համաշխարհային օրն է։ Այն առաջին անգամ նշվել է 1988 թվականին մարդկանց իրազեկելու, կանխարգելման կարևորությունը ընդգծելու և դրա դեմ պայքարելու նպատակով։ Ըստ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների, աշխարհում այսօր ՄԻԱՎ-ով ապրում է շուրջ 40,8 միլիոն մարդ, որից 1,4 միլիոնը երեխաներ են, 39,4-ը մեծահասակներ։ Հայաստանում ՄԻԱՎ վարակի գրանցման առաջին դեպքը եղել է 1988 թվականին։ Նույն տարում գրանցվել է նաև ՁԻԱՀի առաջին դեպքը։ Ըստ ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի տվյալների, 1988 թվականից մինչև 2025 թվականի սեպտեմբերի 30-ը ՀՀ քաղաքացիների շրջանում գրանցվել է ՄԻԱՎ վարակի 6522 դեպք, ՁԻԱՀի 2915 դեպք և մահվան 1455 ելք։